հայմար պետքի գիտակցի, որ եթե չպայքարեց Երևանի փողոցներում հակապետական իշխանության դեմ, Երևանի փողոցներում հետագայում պայքարելա թուրքի դեմ կամ Երևանի մատուցներում, որովհետև սա արդեն իսկ փաստ է եւ հստակ երևնա, որ հանձնում են մեր տարածքները, հանձնում են ամեն ինչ եւ էլ եմ ասում, սահմանից զինվորը կոչ անում, որպեսզի ունենա ղեկավար, ով ծառայելա եւ ով պատերազմին մասնակցելա, ունենա գերագույն գլխավոր հրամանատար, ով ծառայելա եւ ով պատերազմին մասնակցելա, զինվորին ամենաշատ դուքից հենց դա է գցում եւ մենք ստիպված ենք կատարելու մեր զինվորների խնդրանքը եւ նրանց տրամադրելու լուրջ առաջարկ, կռված եւ պատերազմից բանակից գաղապար ունեցող գերագույն գլխավոր հրամանատար։ Սա է այսօրվա ամենակարևոր հարց։ Ժողովուրդը ոտքի պետք է կազմակերպչական աշխատանքներ իրականացվի, պետք է մարդիկ չամաչեն, պետք է մարդիկ անտարբեր չմնան, հենց այդ անտարբերությունը բերելու է կործանման։ 1915 թվականին նույնպես այսպես է եղել, հենց այսպես է եղել, մարդիկ չեն հավատացել, շատ մարդիկ բղավել են, որ թուրքը սկսելու է սպանել, բայց մարդիկ չեն հավատացել դրան եւ մարդիկ մտածում են, որ ինչ-որ խաղեր են, չգիտեմ ինչեր են, բայց ես էլի պատասխանատու հայտարարում եմ, սա շատ լուրջ մարտահրավեր է մեր երկրին, Արնախում թշնամու դեմ առնելու համար մեզ պետք են հզոր կազմակերպիչներ, մեզ պետք են մեր Սյունիքի կռված տղերքին ազատություն, ազատության մեջ թողնել, նրանք, ովքեր խրամատում իրապես եղել են, պոստում իրապես եղել են, եւ մեզ պետք են իրապես հայրենիքի համար արյուն քրտինք դրած մարդիկ, ովքեր առաջնորդ են, կազմակերպեն եւ բանակից հասկանան ի վերջո։ Ինչ է նշանակում զինվոր, հելը կգնացեք առաջնակից, հո հանել ղրկելով չէ առաջնակից, հո մարդած ով պիտի կազմակերպի, թիկունք լինի, մեջ կպայի, այդ ամեն ինչը պատերազմը հենց թիկունքով ու առաջնագծով ասկսել։ Մենակ առաջնագծով պատերազմ չեն անում, եթե դու թիկունքում այսօր քո զինվորը կյանքի մահու կռիվ է տալիս, դու պարտավոր ես նրան թիկունք կանգնել, աջակցե 44 օրյա պատերազմի ժամանակ ես պատասխանատու հայտարարում եմ, ով որ կասի, որ այդպիսի բան չկա, ես ասում եմ, մեզ հողերի մեջ մենք այնտեղ կռվել ենք, պայքարել ենք, բայց սրանք մեզ ինչով են աջակցել, քաղաքական դիվանագիտական առումով, թող կանգնեն, փաստերով ապացուցեն, ոչ մի բան, ես որևիցե դիվանագիտական հաջողություն չեմ նկատել, եւ սա վերելա մեր ձախողը։